Հարցս հետևյալն է, ես նաև գրությունով դիմել եմ սննդի անվտանգության տեսություն և ոչ բավարար պատասխան եմ ստացել։ Գաղտնիք չէ, որ հանրապետության տարածքում գոյություն է ձիումորդ։ Այդ ձիումորդը ոչ սպանդանոցներով ենք տեսնում, ոչ էլ որևիցե միտեղ, բայց ժամանակ առ ժամանակ թե ՄՍ-ի վաճառքի կետերում, թե տարբեր արտադրամասերում ահազանգեր ենք ստանում, որ կա այդ ձյումի սարկա է, բայց ոչ միտեղ չի երևում, որտեղ է մորթվում, ինչ է լինում այս կամ այն պարագայում։ Խնդրում եմ, ես հարցին մի հատ պատասխանեք, ես արձագանքի ժամանակ կասեմ։ Խնդրեմ, պարոն Մարտիրոսյան։ Շնորհակալություն, պարոն Դանիելյան, հարցի համար, որքանով հասկացա, ուզում եք իմանաք, ոնց է կարգավորվելու ձյումորթի հետ կապված ընթացակարգը։ Եթե ահազանգերը լինում են, մենք տնտեսվարողի մոտ կարա գնա մեր տեսական մարմնի ներկայացուցիչը, նմուշարում վերցնի փորձագնություն նշանակվի, հասկանանք ձյումիս հատ, ձյումիս չի, դրանից հետո սահմանված ընթացակարգերով տրվի պարզաբանումներ։ Իսկ կոնկրետ այս փաթեթը միտված է հենց սպանդանոցային մորթով շուկա մտնելիք մասին։ Այսինքն, եթե որևէ մեկ իր ձին մորթել է վերել է շուկա ուզում է վաճառել, չել քննարկում ենք դա, վերցնում ենք, ոչ չենք պարզում ձի է դա, թե օրինակի համար այլ կենդանի։ Խնդրեմ, արձագանքեք, պարոն Դանիելյան։ Խնդիրը հետևյալն է, այս սա շատ մտահոգիչ է եւ այս ոլորտը բացի թողի վիճակում է եւ ես բազմից նորից եմ ներկնում դիմել եմ, սա պետք է այս հարցին լուրջ ուշադրություն դարձվի, որովհետև իմ տեղեկություններով այդ ձյումորդը տեղի ունենում, դա որևիցե մեկը չի կարող դա այդ փաստը շեղտի, խնդիրը նանում է այդ միսը դրանից հետո որտեղ է հայտնվում, կրկնում են որտեղ է մորթվում, ինչ է արվում և այս ամեն ինչը պետք է մենք բոլորովս միատ քննարկենք, հասկանանք, որ այս խնդիրը կարողանանք այս խնդրին լուծում տանք։ Խնդրեմ, արձագանքեք, պարոն Պետրոսյան։ Պարոն Դանիելյան, այդ բարձի թողի վիճակը հենց կարգավորելուն է միտված, նաև այս փոփոխություններն ու լրացումները կատարելը, որ կանոնակարգվի և առասարակ շուկա մտնող մսամթերքի մասին լինի ձեր հինգ տեղեկանքը և տնտեսվարողները իմանան, որ մարդիկ, որ գալիս են իրանց մոտից միս առնելու, նույնիսկ իմանան որտեղի սպանդանոցում տարածաշրջանի ունենք, հյուսիսային թե հարավային տարածաշրջանի կենտրոնը և այդ հետագիծն է նաև երևալու սպանդանոցային մորթի արդյունքում ձևին տրվող տեղեկանքով։ Բնականաբար այս բարձրորի վիճակի հետ կապված կարգավորումները կլինեն։